Քաղաքականություն, տնտեսություն, պատահարներ, իրադարձություններ Միացյալ Նահանգներից, Հայաստանից և ողջ աշխարից։ Օրվա ամենահրատապ նորությունների լրահոսով եթերում կրկին MGA News-ի թողարկումն է։ Լոս Անջելեսի տաղավարում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Առավել կարևոր իրադարձությունները նախ կարճ տեսաշարով։ Սենատը հաստատեց Քարտերի թեկնածությունը։ Զինվորականները թունավորվել են մեքենայում։ Երեք կանանց մեղավոր են ճանաչել հայաստանցիներին Միացյալ Նահանգներ տեղափոխելու համար։ Սարոկյանին հեռացրին անվտանգության խորհրդից։ Իսկ այժմ առավել մանրամասն։ Նախագահ Բարակ Օբաման նկարահանվել է զավեշտական տեսահոլովակում Միացյալ Նահանգների BuzzFeed նորությունների կայքի համար։ Բաներ, որ անում են բոլորը, բայց որոնց մասին ոչ ոք չի խոսում, անվանումը կրող տեսագրության մեջ պատկերված է նախագահի և BuzzFeed-ի լրագրողի նախապատրաստվելը հարցազրույցին։ Օբաման հայելու առջև փորձում է իր ելույթը ինքն իրեն լեզու ցույց տալիս, ծոցաթետրում նկարում է իր կնոջ Միշելի դիմանկարը, կաթով բաժակի մեջ է թաթախում թխվածքաբլիթը, մոնոպադի միջոցով սելֆի անում և բասկետբոլ խաղում երևակայական գնդակով։ Տեսահոլովակում ցուցադրվում է նաև, թե ինչպես է նույն կերպ իրեն պահում Օբամայի օգնականը, պատրաստվելով աշխատանքի գնալ։ Սպիտակ տան ղեկավարը համաձայնել է նկարահանվել տեսահոլովակում, որպեսզի BuzzFeed-ը գովազդի Օբամա Care բժշկական ապահովագրության ծրագիրը, որին Օբաման մեծ կարևորություն է տալիս։ Կա նաև հղում, որին հետևելով կարելի է ստանալ տեղեկատվություն այդ ծրագրի մասին։ Տեսահոլովակը դարձել է համացանցի հիթը, հավաքելով մի քանի միլիոն դիտում։ Ֆլորիդա նահանգի նահանգապետ նախկին նախագահ Ջորջ Բուշի եղբայրը Ջեբ Բուշը սխալմամբ համացանցում փաստաթղթեր է հրապարակել, որոնցում ավելի քան 12,000 մարդու տվյալներ կան։ Ջեբ Բուշը, ով համարվում է նախագահի հավանական թեկնածու, իր կայքում հրապարակել է 8 տարվա ընթացքում ընտրողների հետ նամակագրությունը։ Նամակներից բացի հրապարակային են դարձել նաև այդ մարդկանց անունները, ծննդյան ամսաթվերը, սոցիալական ապահովագրության համարները։ Դա տեղի ունեցել այն պատճառով, որ Բուշը ցանկացել է ցուցադրել իր գործունեության թափանցիկությունը, հատուկ կայքում հրապարակելով էլեկտրոնային նամակագրություն նահանգապետի պաշտոնը զբաղեցնելու ժամանակաշրջանից։ Սակայն նամակներում եղել են բազմաթիվ անձնական տվյալներ, անուններ, ծննդյան ամսաթվեր, սոցիալական ապահովագրության համարներ։ Նամակների մեծ մասն արդեն ջնջվել է կայքից, ունենի են միայն մի քանի 100 փաստաթղթեր, որոնք անձնական տեղեկություններ չեն պարունակում։ Միացյալ Նահանգների գաղտնի ծառայության պաշտոնում հիմնական թեկնածու է դարձել Ջոսեֆ Քլենսին, The Washington Post-ի փոխանցումը նախկինում նա ղեկավարել է նախագահի պաշտպանության վարչությունը, իսկ ներկայումս գաղտնի ծառայության ղեկավարի պաշտոնակատար է։ Ըստ աղբյուրների, Օբաման դիտարկել է նաև այլ անուններ, այդ թվում FBI-ի նախկին փոխտնօրեն Շան Ջոյսի, Կապիտոլիումի ոստիկանության նախկին պետ Թրանս Գեյների և Բաստենի ոստիկանության նախկին կոմիսար Էդ Դեյվիսի թեկնածությունները։ Եթե Օբաման իսկապես ընտրի Քլենսի թեկնածությունը, ապա նա այդպիսով չի հետևի փորձագիտական խմբի խորհրդին, որին ամերիկյան վարչակազմը խնդրել էր մշակել առաջարկներ գաղտնի ծառայության թարմացման համար։ Մասնագետներն առաջարկել էին հատուկ ծառայության ղեկավար նշանակել դրսից։ Սպիտակ տան մամուլի քարտուղար Ջոշ Էրնեստը հրաժարվել է մեկնաբանություններից։ Սենատը հաստատեց Քարտերի թեկնածությունը։ Hearing none on the confirmation of Ashton B. Carter of Massachusetts to be the Secretary of Defense, the ayes are 93. Սենատը Աշտոն Քարտերին հաստատել է երկրի նոր պաշտպանության նախարարի պաշտոնում։ Այս որոշմանը կողմ են քվեարկել 100 սենատորներից 93-ը դեմ 5-ը։ Նախագահ Բարակ Օբաման ողջունել է սենատի որոշումը, վստահություն հայտնելով, որ Քարտերը առանցքային դեր կխաղա կոնգրեսի հետ աշխատանքներում պաշտպանության ոլորտի ծախսերին ավելի պատասխանատու մոտեցումներ որոնելիս։ Պենտագոնում հաղորդել են, որ Քարտերի երթեմակալության արարողությունը կկայանա մոտ օրերս։ Մինչ այդ պաշտոնը կզբաղեցնի Քարտերին նախորդող Ջակ Հեգլը, ով հեռանում է աշխատանքից։ Քարտերը Պենտագոնում է անցկացրել իր աշխատանքային կյանքի մեծ մասը և 2011-ից 2013 թվականին եղել է պաշտպանության նախարարի տեղակալ, ինչից հետո աշխատել է հանուն ամերիկյան զարգացման կենտրոն կազմակերպությունում։
Հատկանշական է, որ Կարտրը երբեք չի ծառայել զինված ուժերում եւ Պենտագոնը եկել որպես քաղաքացիական վերլուծաբան։ Նա հայտնի է իր խորը տեխնիկական գիտելիքներով զինտեխնիկայի մասին, մասնավորապես միջուկային զենքերի վերաբերյալ։ Կարտրը հանդես է գալիս ռազմական բյուջեի ավելացման առաջարկով, նոր ռազմամթերքի գների նվազման ուղղված աշխատանքներով եւ կողմնակիցը Ամերիկյան զորքերի շուտափույթ նոր ռազմամթերքով եւ նորագույն տեխնոլոգիաներով ապահովելուն։ Ներկայացուցչական լսումների ժամանակ նա հայտնել է, որ ավելի շատ կողմ է Ուկրաինային զենք տրամադրելուն։ Ըստ նրա, միջազգային հանրությունը պետք է շարունակի Ռուսաստանի վրա տնտեսական եւ քաղաքական միջոցներով ճնշումներ գործադրել։ Ի դեպ, Կարտրը Օբամայի օրոք արդեն 4-րդ պաշտպանության նախարարն է։ The New York Times 30 սյունակագիր եւ հեռուստալրագրող Դեվիդ Քարը մահացել է 59 տարեկանում։ Ազգային անվտանգության ծառայության եւ կենտրոնական հետախուզության վարչության նախկին աշխատակից Էդվարդ Սնոդենի հետ հեռուստակամուրջի ավարտից ժամեր անց։ Քարի մահվան պաշտոնական պատճառները չեն նշվում։ Լրագրողն աշխատել է New York Times-ում 2002 թվականին։ Լուրերին եւ մեդիայի ոլորտում տեղի ունեցող իրադարձությունների նվիրված Քարի Սյունակը թարմացվում էր ամեն երկու շաբթի։ Մինչև New York Times-ում աշխատանքի անցնելը Քարը գրել է The Atlantic Monthly ամսագրում եւ inside.com պորտալում։ Դրանից առաջ նա 5 տարի աշխատել է որպես Washington City Paper եւ Twin Cities Reader թերթերի խմբագիր։ 2008 թվականին լրագրողը հրապարակել է Ատրճանակի գիշերը ինքնակենսագրականը, որտեղ պատմել է թմրանյութերից կախվածության դեմ պայքարի իր փորձի մասին։ Տասնամյակների ընթացքում Նյու Յորքում հանցավարության մակարդակը նվազում է, սակայն ամերիկյան խոշորագույն մեգապոլիսը երբեք նման տևական ժամանակ առանց սպանության դեպքերի չէր մնացել։ Մեգապոլիսում 10 օր սպանություն չի կատարվել, ինչը ռեկորդային է։ Այդ կերպ 8 միլիոն բնակչություն ունեցող քաղաքը երազանցել է 2013-ի ռեկորդը, երբ քաղաքում 9 օր սպանության դեպք չէր գրանցվել։ 2014 թվականին քաղաքում գրանցվել է 328 սպանություն, ամենացածր ցուցանիշը 1963 թվականից, երբ քաղաքում սկսել են պարբերական վիճակագրական դիտարկումները։ Հաղորդվում է, որ սպանության դեպքերը 1990 թվականից ի վեր նվազել են 85%-ով։ Սիաթլում պատ է փլուզվել, դիտենք։ Առնվազն 4 մարդ տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ են ստացել Վաշինգտոն նահանգի Սիաթլ քաղաքում թունելի մեջ կառուցվող պատի փլուզման հետևանքով։ Թիվ 99 մայրուղու վրա կառուցվող պատից 5 բանվորներ ընկել են 7 մետր բարձրությունից։ 3-ի ստացած վնասվածքները այնքան էլ ծանր չեն, իսկ 1 բանվորի վիճակը բժիշկները գնահատել են կայուն ծանր։ Seattle Tunnel Partners ընկերության ներկայացուցիչների խոսքով բանվորները բետոնի պատի մեջ փորձել են պողպատե առանց կտեղադրել, բայց պատը չի դիմացել եւ փլուզվել է։ Բանվորները կորցրել են հավասարակշռությունը եւ ընկել։ Արդյունքում բանվորներից մեկը կոտրել է ձեռքը, մյուսին տեղափոխել են վերակենդանացման բաժանմունք։ Եվս 2 բանվորներ վնասվածքներ են ստացել Պարանոցի եւ Մեջքի շրջանում։ 5-րդ բանվորը ոչ մի վնասվածք չի ստացել։ Առավել դժուժած բանվորներին դուրս բերելու համար թունելի մեջ հրշեջներ են ուղարկել։ Հատուկ փրկարարական արկղի միջոցով նրանք դուրս են բերել վիրավորին։ Բանվորները եղել են 23-ից 36 տարեկան։ Հրշեջ ծառայության ներկայացուցիչ Մայքլ Մուրի խոսքով մասնագետները պարզում են կատարվածի հանգամանքները։ Սիաթլի քաղաքապետ Էդ Մարին հայտնել է, թե միջադեպի պատճառը անվտանգության կանոնները չպահպանելն էր։ Դա թունելի խնդիրը չէ, այլ անվտանգության կանոնների, ասել է նա։ Կալիֆոռնիայի 29 Palms բազայում զորավարժությունների ժամանակ տուժել է առնվազն 22 ամերիկացի զինծառայող։
Այս մասին հայտնում է Associated Press-ը։ Ենթադրաբար ծովային հետևանքները թունավոր նյութով են թունավորվել ամֆիբիա ավտոմեքենայում հրդեհաշիջման համակարգի սխալ արձագանքման հետևանքով։ Զինվորականների տեղեկությամբ տուժածներից ոմանք հոսպիտալացվել են, նրանց վիճակը գնահատվում է կայուն։ Բժիշկներն հայտնել են, որ հետևակայինների կյանքին վտանգ չի սպառնում, նրանց առողջական վիճակը գնահատվում է կայուն։ Հաղորդվում է, որ բուժումից հետո զինվորականները կվերադառնան Մոհավի անապատում գտնվող 29 Palms մարզական ռազմաբազա։ Կալիֆոռնիա նահանգի Գլենդել քաղաքում բնակվող երեք կանայք խոստովանել են, որ ապօրինի ճանապարհով Մեքսիկայի տարածքով Հայաստանի քաղաքացիներ են տեղափոխել նահանգներ։ Սան Դիեգոյի դաշնային դատարանի նիստի ժամանակ 42-ամյա Վարդուհի Ավաքյանը, 40-ամյա Մերի Ավետիսյանը և 57-ամյա Մարիա Յանակոպուլոսը իրենց մեղավոր են ճանաչել միջազգային հանցագործ խմբավորման անդամ լինելու մեջ։ Կազմակերպությունը $18,000 օտարերկրյա քաղաքացիներին անօրինական ճանապարհով տեղափոխում է Միացյալ Նահանգներ։ Կանանցից յուրաքանչյուրին սպառնում է առավելագույն պատիժ 3 տարվա ազատազրկում և $250,000 տուգանք։ Դատավճիռը կհրապարակվի մայիսի 11-ին Սան Դիեգոյի դատախազությունը խմբավորման անդամներին մեղադրանք է առաջադրել։ Քաղաքացիները մեկնում էին Մոսկվա, այնտեղից Մեքսիկայի Կանկուն քաղաք, ապա Թիհուանա, ուր նրանց էին հանձնում ուրիշի միգրացիոն փաստաթղթերը։ Սևամորթ 15-ամյա դեռահասը, ում վրա կրակել էին խաղալի կատրճանակից վախեցած ոստիկանները, ցանկանում է պաշտոնական ներողություններ լսել ոստիկանությունից։ Լոս Անջելեսում ոստիկանության սպան մեջքից վիրավորել է 15-ամյա դպրոցական Ջամար Նիքոլսոնին, որին ձեռքին խաղալի կատրճանակ է տեսել։ Դրանից հետո վիրավոր տղային ձեռնաշղթա են հագցրել։ Ջամարը պատմել է, որ 3 առավոտյան ժամը 7:40-ին ինքը ընկերների հետ փողոցով քայլելիս է եղել, երբ հանկարծ բարձր ձայն է լսել կանգնել։ Նա շրջվել է և տեսել քաղաքացիական հագուստով հրացանով տղամարդու։ Հաջորդ պահին դեռահասը արդեն գետնին է եղել, փամփուշտը մեջքի մեջ։ Նրան հիվանդանոց են տարել ձեռնաշղթաներով։ Պարզվել է, ջամարի ձեռքին խաղալի կատրճանակ է եղել, որն էլ գրավել է ոստիկանի ուշադրությունը։ Ավելի վաղ հաղորդվում էր, որ 2014 թվականի նոյեմբերին Քլիվլանդում սպանվել է 12-ամյա Թամի Ռայսը։ Ոստիկանները կրակ են բացել, երբ տղան գոտու տակից հանել է խաղալի կատրճանակը։ Կրակոցներ Նյու Օրլանդում։ Նյու Օրլանդում ընթացող ավանդական մարդի գրա տոնակատարության ժամանակ հնչած կրակոցների արդյունքում մեկ հոգի մահացել է, իսկ ևս մեկը գտնվում է ծայրահեղ ծանր վիճակում։ Կրակոցները հնչել են 5-7 օրը մուսաների շքերթի ժամանակ։ Ոստիկանության ներկայացուցիչ Ֆրենկ Ռոբերտսոնի խոսքով տուժածներից մեկը վիրավորվել է կրծքից, իսկ երկրորդը վզից։ Նրանց տեղափոխել են տեղի հիվանդանոցներից մեկը, սակայն 21-ամյա տղամարդը մահացել է վիրահատարանում, բժիշկներին չի հաջողվել նրա կյանքը փրկել։ Ոստիկանության փոխանցմամբ կրակոցների մեջ կասկածվողը ձերբակալվել է և այժմ գտնվում է ոստիկանական բաժանմունքում։ Ոստիկաններին հաջողվել է նաև գտնել զենքը, որով կատարվել է հանցագործությունը։ Ոստիկանները առանձնացրել են հանցագործության վայրը։ Չնայած դժբախտ դեպքին տոնակատարությունը չի դադարեցվել, նշենք, որ մարդի գրա պարահանդեսը անցկացվում է փետրվարին ֆրանսիական Նյու Օրլանդ թաղամասում։ Մարդի գրա պարահանդեսը տարբերվում է մյուս պարահանդեսներից իր անկանխատեսելիությամբ։ Այստեղ կիսամերկ աղջիկներին նետում են տարատեսակ ապարանջաներ, մասնակիցները հավաքում են դրանք։ Մնացեք մեր եթերում և ծանոթացեք հայաստանյան և միջազգային նորություններին։ Կհանդիպենք վարկյաններ անց գովազդային դադարից հետո։ Ապագայի ապահովության համար դուք դժվարությամբ եք գումար վաստակում։ Ձեր ստեղծած կարողությունը պաշտպանեք ամենատարբեր ոտնձգություններից։ Ձեր երեխաներին ձեր ունեցվածքը փոխանցեք ճիշտ ձևակերպված իրավաբանական փաստաթղթերով։ Դիմեք Կասպերյան Լո Գրուպի մասնագետներին, Instate և Business Planning-ի հարցերը վստահեք վերջին 2 տարում Super Lawyer մրցանակին արժանացած Լուսի Կասպարյանին։ Նա իր անձնակազմի հետ կանի ամեն ինչ, որպեսզի ձեր ստեղծած կարողությունը, գույքը և բիզնեսը լինեն իրավաբանորեն պաշտպանված։ Վստահեք ձեր ապահով ապագայի պլանավորումը Կասպերյան Լո Գրուպին։ Եթե ուզում եք ձեր հանգիստը ուրախ անցկացնել, ընտանիքներով, երեխաներով եկեք դուք այստեղ։ Ես ձուկ եմ։
բռնում։ Եկեք, համեցեք, իշխանը Սևանի ձեր գալն է սպասում։ Հայաստանի պես մեծ բակ է կարծես, քո երեխային կարող ես թողնել ու հանգիստ սրտով գործի անցնել։ Ես չեմ ուզում տուն գա, ես ունեմ շատ մնամ։ Մայրիկ, ինձ ասա, էլի ենք գալու։ Թե կուզեք նորից երեխային բերել, հիշեք անունը։ Չքնախ, Թրաուն է։ Ուշադրություն, սիրելի բարեկամ, եթե ձեր գնած ինքնաշարժը ձեզ կանգնեցնում է որոշակի դժվարությունների առջև, առանց ապաղելու զանգահարեք Կալիֆոռնիա Lemon Law Center փաստաբանական գրասենյակ, ուր մեր մասնագետները կհայտնաբերեն ձեր ինքնաշարժի թերությունները և դուք ըստ Կալիֆոռնիա օրենքի կվերահատուցվեք։ Մենք վարձատրվում ենք ձեր գործի հաջողավարտի դեպքում։ Մինչ այժմ մեզ դիմաց հաջողությունների 99% դրական լուծում են ստացել ընդամենը 35 օրվա ընթացքում։ Անվճար խորհրդակցության համար զանգահարեք 818-547-5777-ը։ Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները. ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև յետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվածի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի, ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818-985-5990 հեռախոսահամարով։ Cars Autocentron առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուր Սաուտ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆոռնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063, Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։ Սերժ Սարգսյանը հրամանագիր է ստորագրել Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանին ազգային անվտանգության խորհրդի անդամությունից զրկելու մասին, նիստերին պարբերաբար չներկայանալու համար։ Այսօր նաև կայացել է Բարգավաճ Հայաստանի ընդլայնված նիստը, որի ընթացքում Գագիկ Ծառուկյանը հայտարարել է, թե ընդունում է Սերժ Սարգսյանի մարտահրավերը և ակտիվ սկսում աշխատել իշխանապողության ուղությամբ։ Ծառուկյանը նաև հանդիպումների շարք է սկսել իր կողմնակիցների Լևոն Տեր-Պետրոսյանի և Ռաֆի Հովանիսյանի հետ քննարկելու ստեղծված իրավիճակը։ Ի դեպ, արդեն իսկ ակնհայտ է, որ ԲՀԿ-ից առնետավազք է սկսվելու։ Գախորդի նիստից ամիջապես հետո խմբակցության գործարար պատգամավոր Հարություն Ղարագյոզյանը խմբակցությունից դուրս գալու դիմում է գրել և լքել է գրասենյակի շենքը։ Խոսակցություններ կան, որ ևս 8 գործարար պատգամավորներ լքելու են Բարգավաճը և անդամակցելու են հանրապետականին։ Հիշեցնենք, որ 3 ՀՀԿ խորհրդի նիստում Սերժ Սարգսյանը հայտարարել էր, թե Գագիկ Ծառուկյան քաղաքական դերակատարը երկրի համար դարձել է չարիք։ Նա նաև խոստացել է, որ գործընթաց է սկսվելու Ծառուկյանի խորհրդարանի նիստից պարբերաբար բացակայելու կապակցությամբ։ Հայաստանի փրկարար ծառայությունում այսօր ցերեկը ժամը 2:35-ին տեղեկատվություն է ստացվել, որ Տավուշի մարզի Իջևան քաղաքի շախմատի տան մոտակայքում երեխան ընկել է աղստև գետը։ Անհրաժեշտ է փրկարարների օգնությունը։ Դեպքի վայր է մեկնել 1 մարտական հաշվարկ և մարզային փրկարարների խումբ։ Պարզվել է, որ Ասլանյան փողոցի 13-ամյա մի բնակիչ ինքնական մտել էր գետը։ Հրշեջ փրկարարները երեխային անվնաս դուրս են բերել գետից և տեղափոխել հրշեջ մաս։ Բարեբախտաբար տղան վնասվածքներ չի ստացել։
Լորո մարզի շնող գյուղի տներից մեկում փետրվարի 12-ին տղամարդու դի է հայտնաբերվել։ Դիակի վրա եղել են այրվածքներ եւ որովայնի հատվածում դանակի հետ։ Նա միայնակ էր ապրում, մի քանի օր նրան հարևանները չեն տեսել, որից հետո ազանգել են պատկան մարմիններին եւ տանը նրան հայտնաբերել են մահացած։ Տղամարդը 54 տարեկան էր, նախնական տեղեկություններով այդ վնասվածքը իրեն հասցրել է օրեր առաջ, դեռևս հունվարի 29-ին, բայց մահը վրա է հասել ավելի ուշ։ Մահվան իրական պատճառը կպարզվի նախաքննության ավարտից հետո, նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն։ Սկանդալային տեսանյութը հայտնվել է համացանցում։ Համացանցում է հայտնվել տեսագրություն, որում գրանցվել է Մինսկում Ուկրաինայի և Բելարուսի նախագահներ Պյոտր Պարաշենկոյի և Ալեքսանդր Լուկաշենկոյի երկխոսությունը Նորմանդական քառյակի բանակցությունների ժամանակ։ Տեսագրության սկզբում լսվում է, թե ինչպես է Պարաշենկոն ասում, ծանր է հավանաբար մեկնարկելով բանակցությունների ընթացքը։ Հետո լսելի է, թե Ուկրաինայի նախագահ ինչպես է իր Բելարուսի գործընկերոջն ասում, նա անազնիվ և կեղտոտ խաղ է սկսել։ «Ես գիտեմ, բայց բոլորը դա հասկացել են», պատասխանում է Լուկաշենկոն գլուխը շարժելով։ Ուկրաինական լրատվամիջոցները չեն կասկածում, որ խոսքը եղել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի մասին։ Այդ տեսագրությունում նաև երևում է այն պահը, երբ Պարաշենկոյի թիկնապահը բռնել է օպերատորներից մեկին և նրան վայր գցել տեսախցիկի հետ։ Պարաշենկոն օպերատորին օգնել է բարձրանալ և նրանից ներողություն է խնդրել կատարվածի համար։ Նշենք, որ պաշտոնական Կիևը և Մինսկը ոչ մի մեկնաբանություն չեն արել այդ տեսանյութի կապակցությամբ։ Ավստրալական Սիդնեյ քաղաքի ոստիկանները պղպեղային գազ են օգտագործել բարձրագույն կրթության բարեփոխումների դեմ բողոքող ուսանողների դեմ։ Շուրջ 40 ուսանող ուրբաթ առավոտյան բողոքի ակցիա էր կազմակերպել շինության մուտքի մոտ, որտեղ ելույթ էր ունեցել կրթության նախարար Քրիստոֆեր Փայնը։ Ոստիկանները հատուկ միջոցների են դիմել, երբ որոշ ցուցարարներ փորձել են շինությունից ներս մտնել։ «Սա ոստիկանական պետություն չէ, մենք ցույցի իրավունք ունենք», հայտարարել են ցուցարարները։ Նրանցից ոմանք վնասվածքներ են ստացել և բողոքել են գազից ստացած այրվածքներից։ Ավստրալիայի ուսանողները արդեն մի քանի ամիս բողոքում են համասարանների նկատմամբ պետական հսկողություն սահմանելու որոշման դեմ, որը կարող է հանգեցնել ուսման վճարի բարձրացմանը և բարձրագույն կրթությունը պակաս հասանելի կդարձնի ուսանողների համար։ Ինդիանա նահանգի Պերդյուի համասանի գիտնականներն հայտնել են սուպերմարկետներում վաճառվող պատրաստի սննդում հայտնաբերված վտանգավոր մանրեների մասին։ Չնայած հիգիենայի նորմերին սուպերմարկետների մոտավորապես 10%-ում մասնագետներն հայտնաբերել են լիստերիա։ Այդ մանրեն համարվում է բջջային մակաբույծ և ճնշում է իմունային համակարգը։ Դրանք մարդու մարմնում են հայտնվում աղիքի միջոցով, հավաքվում են փայծախում և լյարդում և արյունատար համակարգով տարածվում ամբողջ օրգանիզմում։ Վարակին առավել ընկալունակ են երեխաները, տարեցները և հղի կանայք։ Հետազոտության շրջանակում գիտնականները 6 ամսվա ընթացքում նմուշներ են վերցրել 3 նահանգների 30 սուպերմարկետներում, որոնք վաճառում են արագ սննդի մթերք։ Նոր մանրամասներ Թայվանյան ինքնաթիռի կործանումից, դիտենք։ Այսօր Թայվանի փրկարարներն հայտնաբերել են TransAsia Airways ընկերության ինքնաթիռի կործանման վերջին զոհի դին։ Այսպիսով ավիաղետի զոհերի ճշտված թիվը կազմել է 43 մարդ, որոնումները տևել են գրեթե 9 օր։ Վերջին հայտնաբերված դին պատկանում է մայրցամաքային Չինաստանից ժամանած զբոսաշրջիկի։ Նշենք, որ Թայվանի ավիացիոն իշխանությունները 42 մարդու կյանք խլած ավիավթարից մեկ շաբաթ անց, երբ օդանավը բախվելով կամրջին ընկել էր գետը, կասկածել են TransAsia Airways ընկերության օդաչուին։ Ավիաընկերության օդաչուներից 10-ին արգելել են թռչել, քանի որ վերջիններս ձախողել են իրազեկության քննությունը, իսկ մյուս 19-ը շարնակում են կասկածի տակ մնալ, մինչ կհանձնեն քննությունը։ Ընդհանուր առմամբ բանավոր քննությանը մասնակցել է 49 օդաչու, ովքեր փետրվարի 4-ին պետք է ցույց տային իրենց գիտելիքները արտակարգ իրավիճակում գործելու հարցում։ Քաղավիացիայի վարչությունը տեղեկացրել է, որ բոլոր օդաչուները, ովքեր կձախողեն քննությունը, ստիպված կլինեն
վերապատրաստում անցնել։ Հիշեցնենք, որ Trans-Asia Airways ավիաընկերության 235 չվերթ իրականացնող ինքնաթիռը վթարվել էր եւ ընկել Keelung Gate-ը Taipei-ի օդանավակայանից թռչելուց րոպեներ անց։ Օդանավում թռչող 58 անձից 15-ին հաջողվել է փրկել, մեկը դեռևս անհետ կորած է համարվում։ Միացյալ Նահանգներում Սուրբ Վալենտինի օրվա կապակցության, որը նշվում է փետրվարի 14-ին, նվերների վրա կծախսվի 3.8%-ով ավել գումար, քան անցյալ տարի։ Ակնկալվող ծախսերը կլինեն ռեկորդային։ Այսպես, 2015 թվականի փետրվարի 14-ին նվերների վրա կծախսվի 19.558 միլիարդ դոլար։ 2014 թվականին այդ գումարը կազմել է 18.838 միլիարդ դոլար, գրանցելով 2.2 անկում։ Համաձայն վիճակագրության, ամերիկացին 2015 թվականի նվերի վրա կարող է ծախսել 139.7 դոլար, ի տարբերություն 2014-ի, երբ միջինում մեկ նվերի վրա ծախսվել էր 134.56 դոլար։ Ակնկալվում է, որ ոսկյա զարդերի վաճառքը կաճի 5.6%-ով։ Մասնագետները նշում են, որ 21-րդ դարի երկրորդ կեսին ամերիկյան հարավարևմտյան նահանգներում կսկսվի վերջին 1000 տարվա ամենաուժեղ երաշտը։ Նրանք նշում են, որ հետազոտել են պատմական աղբյուրները եւ գրանցումները Հյուսիսային Ամերիկայի եղանակի մասին, ինչպես նաեւ հետազոտել են հողը, տեղումների քանակը եւ հաշվի են առել կլիմայագետների վերջին կանխատեսումները գլոբալ տաքացման մասին։ Գիտնականները կազմել են մի շարք կլիմայական մոդելներ, սակայն նրանք բոլորը ցույց են տվել նույն արդյունքները՝ մոտ 50 տարի հետո Միացյալ Նահանգներում կսկսվի վերջին հազարամյակի ամենաուժեղ երաշտը։ Հետազոտողները նշում են, որ առաջին նախանշանները նկատվում են արդեն հիմա։ Օրինակ, այժմ արևմտյան նահանգները Օկլահոմա, Նևադա, Քալիֆոռնիա, Տեքսաս, Արիզոնա արդեն 11 տարի տարապում են ջրի պակասից, ինչի հետևանքով Քալիֆոռնիայի իշխանությունները ստիպված էին սահմանափակել ջրի օգտագործումը, գյուղատնտեսներին զրկելով հսկայական տարածքներ ջրելու հնարավորությունից։ Նաև նշվում է, որ ջրի մակարդակը խոշորագույն ջրամբարներում Միդի Փաուլ լճերում հասել է պատմական նվազագույն աստիճանին։ Նոր Զելանդիայում դելֆինները ապ են նետվել, դիտենք տեսանյութը։ Գրեթե 200 սև գրին դելֆիններ են փետրվարի 13-ին նետվել Նոր Զելանդիայի հարավային կղզու ապ։ Տարածաշրջանում դրանց փրկելու ընդգրկուն գործողություն է ընթանում։ Շուրջ 20 դելֆիններ արդեն սատկել են, չնայած բնապահպանական գերատեսչությունների 80 աշխատակիցների եւ կամավորների ջանքերին, որոնք փորձում են կենդանիներին ջուրը հրել մակընթացության ժամանակ։ Սակայն հաշվի առնելով ապնետված դելֆինների այդքան մեծ թիվը, որոնց երկարությունը հասնում է 6 մետրի, դրանց փրկության գործողությունը կտևի մի քանի օր, հայտնել է շրջակա միջավայրի պահպանության տեղի վարչության ղեկավարը։ Նրա խոսքով, նույնիսկ եթե գրինդները հայտնվեն ջրում, երաշխիք չկա, որ դրանք ողջ կմնան։ Անցյալում բազմիցս պատահել է, որ կետերը հեռացել են ծովի խորքը, բայց այնուհետև վերադարձել են եւ վերստին հայտնվել ապին, ասել է բնապահպանը։ Մինչ օրս գիտնականները չեն կարողանում ստույգ պատասխան տալ, թե ինչը կարող է դառնալ կետաձևների նման զանգվածային ինքնասպանությունների պատճառը, որոնք ժամանակ առ ժամանակ տեղի են ունենում երկրագնդի տարբեր անկյուններում, որպես կանոն, եթե մի դելֆին ապ է նետվում, ապա մյուսները փորձում են օգնել եւ ի վերջո բաժանում են նրա ճակատագիրը։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք տպագիր մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։ The Huffington Post-ը գրում է, թե Պաշտպանության նախարարությունը հավանություն է տվել բանտարկյալ Bradley Manning-ին հորմոնալ թերապիայի անցկացման մասին միջնորդությանը։ Կուրսը կօգնի նրան հասնել նպատակին։ Ներկայում Manning-ը 35 տարվա ազատազրկման պատիժ է կրում Kansas նահանգի բանտում։ Նա դատապարտվել էր սկանդալային գաղտնազերծումներով հայտնի WikiLeaks կայքին
գաղտնի տեղեկություններ փոխանցելու համար։ 2014 թվականի սեպտեմբերին Մենինգ հայտարարել էր, որ մտածում է ինքնասպանության մասին, որ տարապում է գենդերային ինքնության խախտմամբ և իրեն անհարմարավետ է զգում տղամարդու մարմնը։ Իրեն կին զգալով նա նոր անուն էր վերցրել՝ Չելսի Մենինգ։ The Hard Times երաժշտական պարբերականի փոխանցմամբ Leave It Down hardcore խմբի վոկալիստ Eric Sarnon Cleveland-ում համերգի ժամանակ բարձրախոսը կուլ է տվել։ Ինչպես պատմել են խմբի անդամները, Sarnon պարբերաբար երգում է միկրոֆոնը բառացիորեն բերանը դրած։ Այս անգամ կատարած ցատկից հետո նա կուլ է տվել միկրոֆոնը։ Չնայած դրան համերգը որոշ ժամանակ շարունակվել է։ Հաղորդվում է, որ միկրոֆոնը բարեհաջող դուրս է բերվել երաժշտի ստամոքսից ու նա ներկայում տանը վերականգնում է ուժերը։ Այսօր այս կարն էինք նախատեսել, կհանդիպենք երկու շաբթի մեր սովորական ժամին։